Նշաններ, որոնց հաճախ ուշադրություն չենք դարձնում, բայց դրանք լուրջ հիվանդություն կարող են նախանշել։ Ներկայացնում ենք 7 անմեղ ախտանիշ, որոնց հետևում լուրջ հիվանդություններ են թաքնված։ Կծկտուր ձեռագիր. Երբ տարերը թղթի վրա ուղիղ և սահուն չեն ստացվում, դա Պարկինսոնի հիվանդության վաղ նշաններից է։ Նշաններից է նաև, երբ տարերը փոքրանում և իրար ավելի կիպ են մոտենում։ Մաշկի թերություններ. Եթե մաշկը դարձել է ավելի կոշտ և կարծես ավելի հաստ շոշափելիս, հնարավոր է դուք խնդիրներ ունեք արյան ճնշման կամ երիկամների հետ։ 4. Թեփոտ մաշկը կարող է խոսել վահանաձև կեղձի հետ կապված խնդիրների, վատ սնվելու կամ որոշ աուտոիմունային հիվանդությունների մասին։ Հոտ բերանից մրգայինի նման։ Այդպիսի հոտ առաջանում է դիաբետի սկզբնական փուլերում։ Այդպես մարմինն աշխատում է հանել ավելորդ շաքարն օրգանիզմից։ Հաջորդը, դժվարանում եք մտավոր խնդիրներ լուծել։ Եթե մաթեմատիկան նախկինում ձեզ համար դժվար չի եղել, իսկ հիմա չեք կարողանում առանց հաշվիչի խանութ գնալ, պետք է անհանգստանալ, դա Ալցհեյմերի հիվանդության վաղ նշաններից է։ Ձեզ համար դժվար է սանդուղքով բարձրանալ։ Սանդուղքով բարձրանալուց հետո հևոցն անառողջ նշան է, հատկապես եթե մի քանի ամիս առաջ ամեն ինչ նորմալ է եղել։ Դա կարող է հոգերի օբստրուկտիվ քրոնիկ հիվանդություն լինել կամ սրտի հետ կապված խնդիրներ։ Գլուխն է պտտվում։ Գլխապտույտ տարբեր պատճառներով է առաջանում։ Չափազանց կտրուկ եք վերկացել, ուժասպառ եք եղել, գերլարվել եք, քիչ ջուր եք խմում, ուշտ չեք գերել, բայց եթե հաճախ եք գլխապտույտ ունենում, պետք է բժշկի գնալ, բացառելու համար անեմիան, ներքին ականջի հետ կապված խնդիրները կամ սրտային անբավարարությունը։ Եվ 7. Անմիզապահություն։ Հաճախամիզությունը ևս նորմալ չէ, այն կարող է խոսել շաքարային դիաբետի, վաղ փուլի, միզուղիների վարակների, քաղցկեղի կամ շագանակագեղձի հիվանդության մասին։